Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 25-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր էներգիայով լի օր է քեզ համար։ Եթե ինչ-որ կարևոր որոշում ունես կայացնելու, ապա լսիր ինտուիցիայիդ, այն ճիշտ ուղղություն ցույց կտա։ Ցուլեր։ Օրը լավ է ֆինանսական հարցերի կարգավորման համար։ Հնարավոր է շահավետ գործարք կամ եկամտի նոր աղբյուր հայտնվի։ Երկվորյակներ։ Կոմունիկացիան այսօր առանցքային դեր կխաղա, հնարավոր է հետաքրքիր զրույցներ ունենաս, որոնք կարող են նոր գաղափարներ բերել քո կյանք։ Խեցգետիններ։ Զգացմունքային օր է քեզ համար, կարևոր է, որ ուշադիր լինես մտերիմներիդ նկատմամբ։ Մտորելու լավ ժամանակ է, հատկապես եթե ցանկանում ես հասկանալ, թե որ ուղղությամբ պետք է շարժվես կյանքում։ Առյուծներ։ Այսօր հնարավոր են անսպասելի հաջողություններ, հատկապես կարիերայում։ Եթե նոր նախագիծ ես սկսում, ապա աստղերը քեզ աջակցում են, մի վախեցիր ցուցադրել տաղանդդ։ Կույսեր։ Դուք այսօր կարող եք կարևոր դաս քաղել անցյալի սխալներից, բաց մի թողեք ինքնակատարելագործման հնարավորությունները, կարող եք ստանալ լավ նորություն, որը կանդրադառնա ձեր ապագայի վրա։ Կշեռքներ։ Օրը լավ է ստեղծագործելու և սիրային հարաբերությունների համար։ Եթե ցանկանում ես հարթել կոնֆլիկտներ, հիմա դրա ժամանակն է։ Կարիճներ։ Աշխատանքային հարցերում լավ օր է բանակցությունների և պլանավորման համար։ Եթե որևէ գործ ունես հետաձգած, այսօր կարող ես վերջնականապես անել դա։ Աղեղնավորներ։ Աստղերը խորհուրդ են տալիս կենտրոնանալ առողջության և հոգեբանական կայունության վրա։ Փորձիր խուսափել ավելորդ սթրեսներից։ Եթե պետք է որևէ կարևոր որոշում կայացնես, ավելի լավ է այն հետաձգել։ Այս եղջյուրներ։ Պրակտիկ մտածողությունը քեզ այսօր կօգնի, օրը բարենպաստ է ֆինանսական գործարքների, կարիերայի աճի և նպատակներիդ վրա աշխատելու համար։ Մի վախեցիր նոր մարտահրավերներից։ Ջրհոսներ։ Այսօր կարող ես զգալ ներշնչանքի ալիք, որը կօգնի նոր գաղափարներ առաջ քաշել։ Հնարավոր են հանդիպումներ մարդկանց հետ, որոնք մեծ ազդեցություն կունենան քո կյանքի վրա։ Ձկներ։ Քո ներքին ձայնը այսօր շատ ուժեղ կլինի, ուստի վստահիր նրան։ Հնարավոր է հասկանաս ինչ-որ կարևոր բան, որը երկար ժամանակ է անհասկանալի է։ Օրը լավ է մտերմիկ շփումների համար։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, մնացեք Օրագիր Նյուզի հետ։